Ողջույն։ Ողջույն։ Անահիտին բերել եմ դասի Ձերժինսկի դպրոց։ Առաջինից 5-րդ դասարան։ Սովորել ես այդտեղ։ Այո, տարական։ Տարական։ Դե 6-ից կնստես, էլի։ Հələ տես ինչքան շենքեր են սարքել։ Ոնց 5-ին։ Առաջինից 5-րդ հասել եմ ու եկել եմ 5-րդ արդեն Շևչենկո։ Հա, Շևչենկո, հա։ Այսօր ամսի քանիսն է անցել։ Այսօր 12-ը, չէ՞, հունիսի։ Տենց ես նախապատրաստվել։ 28 աստիճան է, հայեր։ Այս փողոցի անունը չգիտեմ։ Հեսա մի լավ մարդ կգտնենք, կիմանանք անունը փողոցի։ Այն կողմերը միտեղ մեր Լևոնն էր մանկությունը անցկացրել, հիշում ես։ Հա։ Ողջույն, Լևոն ջան։ Ողջույն։ Մի անգամ իր հետ եկանք, բայց էս ինչ հետաքրքիր կոմպլեքս են կառուցել այստեղ, հայ հետ եմ նայում։ Չկար սենց բան։ Էս Նորքը չի, Արմեն։ Պետք է որ, հա։ Հա, դետեղ մենք եղել ենք։ Հա։ Իհարկե։ Դե լավ։ Հիշում ես որտեղ իջանք, այն կաֆեն, որ մենք մի անգամ գնացինք։ Հա, Այդ կողմերը հասկացա։ իջանք ու սենց ոտքով եկանք։ Հա, բայց գեղեցիկ է, չէ՞։ Ոչինչ ունի։ Դե Տեղը լավ։ շատ լավն է, այդ հեչ։ Գնացինք։ Հա, դասեր չկա, հա, Շևչենկոյում։ Вообще չկա ոչ մի տեղ դասեր։ Արձակուրդներ։ Ոնց են երեխեքը ուրախանում այդ արձակուրդներում։ Հա, էլի, թե չէ դասատուները չեն ուրախանում։ Այդ դասատուներին Մենակ երեխեքն են հարամեցին։ Ուրախանում։ Քանի օր էր։ 48, հետո կրճատեցին, չգիտեմ, չէր օգոստոսի 1-ից թե 2-ից պետք էր գալ։ Եվ խոսքով հարամեցին։ Այս փողոցի անունը կարող է իմանաք, չգիտեք։ Էսա գրա, հա, չէ, համարներն ա գրած։ Չկա է գրած։ Այս սենց, հայեր, Ձերժինսկի դպրոցից։ Այ ոնց է չորացե խոտը։ Հա։ Երկու-երեք օր է էլի լավ արև է անում, սախտ չորանում է։ Հա, խոտը միանգամից է դեղնում։ Այնտեղ Չարենց փողոցն է, այդ հաստատ գիտեմ։ Այդ մի բանը, որ համարն է։ 20-ն էր առաջ, չգիտեմ։ Հենա 20-ը։ Այդ Հա, համարն է։ էլի 20։ Հա, մենք մոռացանք ասենք, որ Ջոն Կիրակոսյանի անունն է կրում հիմա։ Անունն է հիմա կրում։ Ուզում ես դպրոցից ներսը նայես, Անահիտ։ Վատ չի լինի միջայլոց։ Է, դե գնանք։ Այսինքն մինչև Հիմնական դպրոց։ Դասարանները։ Հա, վերևները չկա, հա, վերևի դասարանները։ Ավագ դպրոցը առանձին։ Հա, էս ինչ հով է։ Բարև ձեզ։ Կինս այս դպրոցում մինչև 5-րդ դասարան սովորել է։ Հիմա ուզում է 6 նստի, կարա, շարունակի։ Տնօրենին պետք է։ Ահա, Ջոն Կիրակոսյանը, Հայաստանի Հանրապետություն։ Մինչև Անահիտը զրուցի, ես մի քիչ ֆոյեի հետ ծանոթանամ։ Այս բոլորը կճուճ են նկարել, հա, երեխեքը։ Հա, գեղեցիկ ծաղիկներ են։ Չհասկացա, այս ալոե է ծաղկել։ Չէ, ուրիշ ծաղիկ է։ Ալոեն, որտեվ շատ հազվադեպ է, չէ, գիտեք։ Դե դուր։ Շնորհակալություն։ Հա, նայենք, բայց նկարել չի կարելի, չէ՞, երևի։ Էլի նոր կորպուսը մնա։ Նոր կորպուս չեն կառուցել։ Այս դպրոցում սովորել է ազատամարտիկ Դավիթ Սարապյանը։ Դև։ Այս երկրորդ հարկ բարձրացանք։ Ահա։ Եկանք հասանք չորրորդ դահլիճ հարգը, հա։ Բանայից տեղ ես են փողկապը կապել։ Չէ, ակտովի զալը այս ինձ է։ Այդ մի հարկ է պետք է բարձրանանք։ Չէ, ասում եմ, փակ է։ Փակ է։ Վայ, ինչ լավ է, էլ չենք բարձրանա։ Պրծանք։ В общем, չտեսանք այդ փողկապը, որտեղ ես կապել։ Ես հուսել եմ, որ սիրել Այս են շենքն է, հա։ Եվ որ ասում են չեխական պրոյեկտ։ Դե գնացինք։ Անահիտ ջան, ստեղ արև ա։ Թե չէ Անահիտը կզրուցի, կզրուցի։ Էլ մի հատ ուզում եմ այն բակը գնամ մի հատ։ Հա, արի դու սենց Պետք է դուրս գանք։ Հա, բայց ես մի հատ այդ լավ, այնտեղից, չէ, այնտեղից չի երևում։ Դե լավ, գնանք արևը, շատ չպտտվենք։ 28, հələ այն չի, այն շոգը չի, դիմանալի է։ Չի, արևի տակ դիմանալի չի, եթե չի։ Դե ասեցի, զոնտիկը վերցու, չուզեցիր։ Չի, զոնտիկով չեմ սիրում մանգալ ամառները։ Էս են չեխականն է, չէ, պրոյեկտը։ Հա։ Ես Գիտես, չեխի ա չեխական, են չեխական ասում։ Չգիտեմ։ Է, Անահիտ, այդքան պատմել եմ, յա։ Պարզվում ա, սա Թարխանյանենց խումբն ա արել էս պրոյեկտը։ Հետո մրցույթ բան են շահել, տղաներից մեկը ասել ա, արա, այնքան լավ պրոյեկտ ա, ոնց որ չեխական պիվա ալնի։ Այն ժամանակ չեխական պիվան դա դեֆիցիտ էր ու երազանքի գագաթնակետը։ Знак качества էր։ Ու տենց անունը մնաց չեխական։ Մենք էլ սաղս գիտենք, ինչ որ Չեխոսլովակիան մշակված պրոյեկտ ա։ Պարզվում ա, հայ պետ նախագիծն ա արել։ Այտենց պատմություն։ Էս սեփական տարածքներ են, հա։ Ես ինձ լավ հիշում եմ այս բակերը։ Դե այստեղ սա մեր դասարան դպրոցի երեխեքն էին ապրում։ Հա։ Այդ մեր վերևի հարևանն է, որ կար, էս Ժաննան։ Հա։ Իրա մաման, ոնց, այ հենց իջա այդ պատկերացրեցի։ Ոնց ղոչաղ կնիկ էր, մի քիչ չաղլիկ, սենց գալիս էր երկու քույրը կողքը ու տղան, տղան մեր դասարանից էր Արտյոմը։ Հա, ստեղ էին ապրում։ Այս կողմերն էին ապրում, վերևից իջնում էին։ Հա։ Դե մի քանի կարող է մեկ, Արևելքում, բայց մայրը միշտ բերում տանում է։ Խաղողները արդեն շատ փոքր են հələ։ Ահա, փողոցի անունն էլ իմացանք, Այգեստան փողոց։ 9/4։ Այո։ Ինչ-որ մի ինստիտուտ ա, ինչ է։ Չէ, դժվար ինստիտուտ։ Անդե հայկական զինանիշն ա, ինչ-որ կադաստր բան։ Տվել են եսի մինչին։ Հա։ Հա, Էս ինչ հիմնարկ ա սեղ։ Ես էլ եմ էդ եկե ճշտեմ։ Հա։ Բայց ԳԹԿ-ն ա, պետք է։ Հա, այդ ԳԹԿ-ն ա։ Էդ ինչա ոնց ա։ Տեղ կա թե կանգնելու մի հատ։ Հա, կա, մի հատ տեղ կար։ Հաստատ մի տեղ տեսա։ Ինչ էր ԳՑԿ-ն։ Դե չթողեց, ես մեքենան պետք է անցնի, եւ այն մարդը բերան կիսատ մնաց բառը։ Հա, ինչ ափսոս։ Դե էստեղ հարցնենք։ Կներեք, այդ ԳԹԿ-ն ինչ ա։ Այգեստան փողոցը ճիշտ էր։ Այսինքն մուղամով տեղեր են, հայեր։ Միքայել Էս ինչ փոխվեց փողոցը։ Չալախյան։ Չալախյան։ Չայլախյան։ Չայլախյան, հա, ճիշտ է։ Չգիտենք ով է։ Էս ինչ հիմնարկ ա։ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան մշակույթի կենտրոն։ Այո։ Սենց է։ Հələ տենանք ստեղ ոնց է բակերի Ինչ վիճակը։ պարզեցիր, այդ ինչ շենք էր։ Իրանի Իսլամական, в общем, մշակույթի կենտրոն։ Ախ, մշակույթի։ Այո։ Я думаю, посольство. Այս իրանց խանութը։ Ահա։ Ֆուտբոլ, բասկետբոլի դաշտ ունեն, գրանցի Նայ, անայդ։ ինչքան վարդեր ունեն բակում։ Ֆուտբոլ, բասկետբոլ դիր պլյուս։ Այս բակին։ Միքայել Չայլախչյան, հա։ Չոտկը այդ փողոցն է։ Ինձ լավ սովետական ատմոսֆերա է, ոնց են ասում, մթնոլորտ։ Մթնոլորտ։ Հա, ժամանակը ոնց որ ձեռ չի տվել։ Չհաշված իհարկե, սա է նոր, սա է Չէ, դե նոր։ առանձնատները բոլորն էլ նոր են։ Էդ կողմ մի նայ, դու նայ աջ կողմ միայն, ձախ պետք չի նայ։ Հա, ի դեպ, ասեմ քեզ, Անահիտ։ Այո։ Այստեղ մի հատ մեծահասակ հանդիպենք, հələ հարցնենք։ Այս ծաղիկները իմ մեր մանկության էլ հիմա այնքան քիչ ես հանդիպում, չէ՞, այս ծաղիկներից։ Հա, բայց տես տարբեր գույներ Վարդերը են։ կան, իսկ սա տարբեր, սպիտակ էլ կա։ Հա։ Մի հատ մեծահասակ է պետք մեզ։ Գիտես ինչ եմ ուզում հարցնեմ։ Ինչ։ Ռուբեն Վարդանյանի հայրը։ Դուք էստեղ եք ապրում, ինչ կա։ Կարող է գիտեք, Ռուբեն Վարդանյանի հայրը։ Անահիտ, այս փոքր երեխան ուր ես հարցնում։ Դե ասեց, ինչ ասեց, ինչ կա, ես մտածում եմ։ Իրան պրոստը հետաքրքիր էր, ինչ կա, չկա։ Հա, մեքենայով բերեցի, այնտեղ իջավ ինքը։ Ու կարծում եմ այս կողմ եկավ, ու չեմ մտածում, որ այդ տունը վաճառած կլինեն, ինչ իմաստ ունի, չէ՞։ Եթե այդ մարդը ստեղ ծնվել մեծացել է։ Ինչ մեծ է այս բանը։ Հա, գլնալ։ Չէր երևում, որ այդքան մեծ։ Հա։ Առջևից նենց համեստ տեսք ուներ։ Լավ, հենա այնտեղ մի քիչ նստենք հələ։ Պահա, հա, սպասենք մեծահասակ մարդկանց։ Նարդին հանի անետ։ Ոյ, էստեղ բարձրանալ ա պետք։ Կբարձրացնենք։ Ահա, ստեղ հանդիպեցինք մեր Ռիմային Նիքսից։ Եվ իդեալից մենք էլ շատ հաճախ, երբ որ այս ռայոնում ենք լինում, հիշում ենք։ Հա, հիշելը հայ։ Ռիմա ջան, Չէ։ քո պատժեզդը ո՞րն ա ստեղ։ Հենց այս դեմ դիմաց։ Դուռն էլ մեր պատուհանները մերն ա։ Այս առաջ է հարգը։ Հիմա մի հատ նայ։ Հա։ Ռուբեն Վարդանյանը ստեղ էր։ Երրորդն ա։ Երրորդ հարկ։ Այն որ Մեկ, լվացքը երկու, լվացքի տակը։ Հա, այո։ Հա։ Հա, մենք իմացանք մարդ չի ապրում հիմա, հələ որ։ Հա, բայց հա, իրանք ինչ որ ձևի տունը պահպանում են։ Հա, դե ինչ իմաստ ունի Դե տունը, շատ այդտեղ ա է, ծնվել։ Այս շենքը, Իսկ փոքր վաղ գիտեիր իրան։ Դե փոքր վաղվանից ինքը դպրոցական պիոներսկի լագերով ստեղ խաղում էր։ Հա։ Մենք, ես իրա պապային շատ լավ գիտեմ։ Նկատեցի, պապան ինչ ասեցիր, Իրա պապան էս երկու շենքը արխիտեկտորը ինքն է։ Հայ, պապան ա նախագծել շենքերը, հա, Կարլեն, Կարլեն էր անունը, հա։ Դե ես էլ եմ Կարլեն, դրա համար ինձ դժվար չի հիշելը։ Իրա Ասենց։ քույրն էլ են Մարինան ա, գիտես, չէ, Ալես, որ երգեր ա գրում, բաներ։ Դե որ ասում ես, հավատում եմ։ Չէ, դե ինքը մի պահ երգ Դու գիտես Անահիտ։ Չէ։ Ինքը դաժե, նու, աղբեր էր, կազմակերպում էր համերգներ իրա քրոջ։ Հա, Ռուբենն էր կազմակերպում։ Ժամանակվանից։ Չեմ կարող ասեմ, հա, խաղում էր, բան էր անում։ Նորմալ երեխա էր, էլ ինչ կա պատմելու։ Հրիմ, իսկ դու էլ ես սովորել Ձերժինսկիում։ Հա, բա ոնց։ Դուք ո՞ր թվից եք այս շենքերում։ Երեկ էլի մեկը հարցրեց, ինչքան հիշում եմ, 72 թվին ենք եկել։ Երկու թվից։ Հենց Մինչև այդ սեփական տները Համալսարանի սպորտ դահլիճը որ կա, Հա, այդտեղի տները մեր տներն էին։ հələ տես, է։ Բայց մի մասը մնացել է։ Հա, ձեր տների մնացել է։ Հա, մի անգամ ես հիշում եմ, դուք էլի հաղորդում էիք անում ու գրեցիք այգեստան։ Հələ մի հատ նորից ցույց տուր հաղորդումը ոնց էինք անում։ Լավ ցույց տվիր։ Փողոցը չգիտեի որտեղ է, բայց դուք գնացիք գտաք, որտեղ չգիտեի։ Մի րոպե, այդ ձեր փողոցն էր։ Չէ, մեր Չէ։ երկրորդը։ Հիմա հələ կա այդ երկրորդը, ուղղակի կեսը։ Ի դեպ, այդ համարները սաղ վերացրել են, հիմա հայտնի մարդկանց անուններ են դրել, մենք հատուկ գնացել նկարել ենք։ Այնտեղ էլ են փոխել։ Հա, հա։ Մենք բողոքել ենք, գրել ենք քաղաքապետ, տտտ, տտտ։ Ռիմա, դու կիմանաս, Չէ, դոկումենտներ փոխելն է։ Բացի դրա, իրանց համար ավելի դժվար է, բայց մեր փողոցը այն պարոն Մարգարյանի ժամանակ, որ 15 թիվն էին տոնում, ոչ թե տոնում, այլ նշում, հա, Վանի Ազատամարտի 1915 թվի փողոցը։ Էս ձեր փողոցը։ Այս, որ սենց է գնում։ Էս մեկը։ Հետևից, հա։ Հետևով սենց է։ 1915 թվի հերոսամարտի փողոց։ Հա, Ինչի՞։ Ազատամարտի չէ։ Վանի 1915 թվի հերոսամարտի փողոց։ Հերոսամարտի փողոց, հա։ Ասած մի քիչ չէ, բայց մինչև այդ ու այնքան լիքը բաներ է գտնում ծակուծուկ։ Մի հատ էլ ես էի Արմենի գտել։ խասյաթն է, չգիտես։ Հա։ Ռիմա ջան, իսկ այս մի փողոցը Չայլիկյան ոնց որ, հա։ Չայլախյան։ Չայլախյան։ Հայաստանի 9-րդ փողոցն է։ Ուրեմն Չէ, ինքը ով ա եղել Չայլախյանը, 9-րդ փողոց հետաքրքիր չի ինձ։ Ես համալսարանում մի հատ ռեկտոր ա եկել, որի հետ պետք է կռվեմ։ Մի հատ ջահել ա։ Որոշել ա դասախոսները, որոնք որ ժամանակին ինչ որ գործ են արել, դասախոսների մահացած դասախոսների անունները։ Չայլախյանը դասախոս ա։ Չայլախյան։ Չայլախյանը դասախոս ա Մի եղել։ հատ էլ, հա, ինչ որ մեր դասախոսը կար, Չուբարյան կա, կարծեմ, մի Հա, հատ էլ։ Չուբարյան գիտեմ։ Չուբարյանը մեր դաս էր։ Սկուլպտոր, չէ, ի ֆիզիկ։ Հա, ճիշտ է, Չուբարյանը։ Ինքը գրանտով էր մեզի տալիս։ Հա։ Նու իր անունով էլ կա փողոց, ես այդ դասախբանին որ տեսնեմ ռեկտորին, չեմ կարող տեսնեմ, որ մի քիչ կռվեմ հետը։ Էսի հին Հայաստան։ Հիմա դու որտեղ կռվել է, որտեղ ֆանտազիաներ մի արա, հա։ Հենց այնց երազում ես։ Ընթացքում սովորել եմ։ Ընթացքում։ Այո, տարիների ընթացքում։ Հիմա որտեղ ես աշխատում, Ռիմ։ Հիմա մի հատ հիմնարկ կա, Տերմորեքս է կոչվում։ Այնտեղ եմ նստում եմ, գծում եմ, գրում եմ, տենց բաներ։ Եղավ։ Դե լավ է, տոնուսի մեջ ես բոլոր դեպքերում, էլի, տանը նստելը ամենադժվարը։ Հա, դե Նիքսի ժողովուրդը սաղ տենց ուժեղ են։ Բայց Նիքսի մասին ես կարդացի ինտերնետում։ Ամբողջ դոկումենտով, գծագրությունով, ամեն ինչով տուլա են տարել։ Տուլա։ Հա։ Ինչի՞։ Այ տենց ինչ որ մեկը վերցրել է, առել է ամբողջ Նիքսը։ Այդ Սաշան է ծախի, հա, երևի։ Չգիտեմ, Սաշան ով է։ Այն վերջի տնօրենը։ Հա, այդ շենքն էլ ծախեցինք, էլի։ Հա, վրեն էլ ասում է, մոզաիկան։ Մոզաիկան վերականգնում են, խոստացել են, ես արդեն նայեմ։ Մեր Կանեցյանի անունով էր, հա։ Չէ, Կանեցյանը չէր, գիտես ով էր, Ալբերտը վերասարքել։ Չէ, այդ բանը, չէ, մոզաիկան արել է Ալբերտը, բայց Կանեցյանը չէ, Որյանի տնօրեն էր։ Ինիցիալները երևում ա։ Կանեցյանի։ Հա։ Յա։ Տենց ասեցին ինձ, բայց ես չգտա ճիշտ։ Ուշադիր կնայեմ մի հատ։ Դե լավ, անջատեմ, հանգիստ զրուցենք, չէ՞։ Դու ինձ այ։ Լրիվ։ Բա լավ էլի։ Չէ, սա չի հանի։ Չէ, ստեղ է խոզյայственный խանութ է։ Հեսա էս էլ է խանութ, չէ՞։ Հա, մեր Ռիման ստեղ է գալիս։ Բայց այնտեղ խոզյայственный է, մի հատ է ուզում ես ստեղ մտնես։ Չէ, չէ։ Չէ, Ռիմ ջան, չէ։ Այ, Չէ, առավոտ նստի քնարիկ, հələ չեն գալիս։ Հələ հիանում ենք։ Հա, հեսա։ Գոհ ես այս խանութից։ Դե բա ի՞նչ է, պատնոսը բուկվալը։ Պատնոսը, անդամ խոզյայственный, համ գիրք կա, համ լվացքի պարաժ։ Գիրք էլ կա։ Գիրք էլ կա, ես այն անգամ Տնտեսականում։ Նարեկացի արա, կոժումի։ Հա։ Մարդիկ են գալու։ Հա։ Հա, նվիրեմ։ Այդ բանը, մաճանը, ողբերգության։ Հա։ Դուք որտեղ եք գնալու փոքր։ Այնտեղ է մեքենան, գնանք նստենք։ Մենք հերացիի վրա պետք է գնանք, Ռիմ ջան։ Հա, հա, չէ, ասի այնտեղից ճանապարհ կա իջնելու։ Չէ, մեքենայով ենք։ Բա հիմա ուր ես գնում, այդ խանութն էիր ուզում։ Խոզյայственныйին էլ մտնեմ, մի հատ Մի հատ նարեկացի առնեմ, հա։ Նարեկացի մի հատ էլ հետո պիտի առնեմ ուրիշի։ Այսի, այս ամբողջ երկարությունով խոզյայственный խանութ է։ Ստեղ։ Да, но это уже не хозяйственный, а универсальный, если книги продаются. Ստե գրած է Այգեստան 9-րդ փողոց, հա։ Էսի հին ձևով է գրած։ Հինն է։ Երկուսն է գրած։ Հա։ Но машины снуют. Որ։ Ռիման սաղ իրա կալվածքները ցույց տվեց։ Ուր է այդ նարեկացին, մի հատ էլ նայենք։ Նարեկացին տանն է, ես առել եմ, ինքը Արդեն մի չկա։ հատ էլ բերի։ Ուզում ես։ Հա։ Չէ, ես տունը ունեմ տատիցս նարեկացի, 1800 չգիտեմ որ թվի։ Հա, ուրիշ է, էսի սենց Էլի փոքրիկ կաշվի։ սպիտակ կաշվից, Հա։ սենց քաշում ես ու լավ պարզ գրած է։ Հա։ Որ ուզես վազելով բերեմ ցույց տամ։ Չէ, ուշանում ենք։ Անցան շատ խոսացինք։ Էստեղ էլի լիքը Էս ինչ կա, է, բայց էլի պասլինիկն է։ Հա, հեսա լավ գրքեր ստեղ կան։ կա, բայց էլի Էն ա Նարեկ։ Հա, էլի ուրիշ էր, որ ես առա, էլի заграничный բարեկամներին եմ տալու։ Շատ թանկ է։ Չէ, 6000։ Հա, նորմալ է։ Կաշվից, հա, բանը։ Մազերի համար։ Двойной բանով, Ցանկացած որը տամ, լիքն է։ գույնավոր նկարները, տառերը շատ չոթկի է։ Հա։ Вай, привет, здравствуйте. Как дела? Вот так. Какой кондиционер для волос хороший? Я раньше не пользовалась, сейчас... А? Че, չգիտեմ, какой Գդավ кое-что։ Գդավ։ Гарнир. Ես էլ Այ ֆրուտի, ֆրուտի, մի վայրկյան անցնեմ, հա։ Ասա, Ռիմ ջան։ Չէ, նայում եմ։ Հա, լավ, ես անջատեմ, դուք զբաղվեք ձեր գործերով։ Հա, դու պրծա՞ր։ Պրծա։ Նասկիներ, մայկաներ, ուրա, ինքը չի։ Տոկոս ես ստանում, Ռիմա, այս խանութից։ Ռայմակ։ Ռայոննի մագազին։ Ռայմագ։ Սելմակ չասեց, Ռայմագ։ Համե ռայ։ Հա, հիմա որտեղ ելնում է ռայա կողքերը։ Այտենց բնավորություն էր հիմա իմ մոտ։ Мы опаздываем. Այո, мы опаздываем, այդ 100%։ Ես էլ այսօր առավոտը ինչ է հիշում։ Ալմալիկ կուզեք։ Ես որ ֆոտոապարատ վրա գնում ենք, ես հաշվում էի Արմենը պահում էր ինձ ասում որ էս ինչ ժանգոտ ձևում ես։ Ես էի ասում։ Ես էլ ասում էքան է։ Увеличители так պտի։ Դե որ նշմարեք Դե արդեն 2, 3, 4, մինչև 100-ը գնում էինք։ Բանն է, կոչում չունեք։ Այսօր է հիշե ավտոբուսում ու сама себе смеялась. На помине появились։ Դե Ես մենք Դե լավ, ես էլ ահա, ձեզ չեմ Բակարիմ ջան։ Բակարիմա ջան։ Ահա։ Ռիման էլ համաձայնվեց, որ նենց լավ, հաճելի սովետական ռայոն է այսքան տեղը։ Էն որտեղ մենք նստել էինք, ասեց, հանդիպում էր։ Սա մեր զրուցարանն է։ Երեկոյան ստեղ նստում ենք հարևաններով, բնականաբար բամբասում ենք։ Ինչքան բան էր հիշում։ Ինձ էլ հիշացրեց ինձ։ Այդ ֆոտոլաբորատորիան լավ էր։ Քեզ ֆակտերը, բայց ինձ որ նկարագրեց, էլի, ոնց որ երազ ելներ, այս Հա, բարձր կրունկներով, բան, հա, երկար մազերով։ Դե։ Հա, լավ էր։ Շատ լավ էր։ Ձերժինսկի դպրոցի մոտ։ Այդ դահլիճը վերջը չտեսանք, այդքան բարձրացանք, որտեղ դե դու ասեց, այս է դահլիճը, այդ վերևինն է։ Հա, այս կամարներովը։ Հա։ Ակտովый зал։ Գալուստուկ ես կապել, հա։ Հա։ Ով էր։ Հա, Լենինի։ Լենինը и Дзержинского։ Հա, Լենինի Ձերժինսկի։ Ամենամեծ բաներն են, չէ՞։ Վրագի ոնց է հայերեն։ Թշնամիները։ Այո։ Հա, տենց փոխվում է կյանքը, տենում ես։ Լավը դառնում է վատ, վատը մեկ էլ պարզվում է, որ լավ էր։ Նենց որ չշտապենք, հանգիստ նայենք։ Արի շուտ անցնենք այս մեքենայից։ Դե լավ, ես հատվածը անջատեմ արդեն, նստենք մեքենա։ Սենց չես ուզում, հա, գնանք։ Ես բան չգիտեմ, Արմեն ջան, եթե դու գտնում ես, որ նորմալ ճանապարհներ ա, գնանք։ Հա, գնանք, այն բանն ա, էլի։ Հայ նախագծի բակն ա, տանում ես ճանապարհը։ Չհարցրեք ինչ փողոց ա, ժողովուրդ։ Սեփական տներ են, էլի, այստեղ բոլորը։ Այո։ Էս ոնց ա, հենա, հենա։ Մենակ իմանամ որ կողմ պիտի գնանք։ Այ հենց էդ ա, որ չգիտենք որ գնանք, որ Պետ նախագիծ որ կողմով։ Երևի սենց ա, էս բոլորը սենց են գնում։ Արտասահմանցի էր, չգիտեր։ Բանանց էլ են գնում։ Հա, ճիշտ է։ Պետ նախագծի բակը ոնց գնանք։ بگم متوجه میشی چی میگه؟ نمیدونم، این راننده است. Լավ։ Դե արի սենց գնանք, բայց կարող է խորանանք, նոր կդուս գանք, այդպես էլ գիտես։ Լավ, ընդ տեղակը գնանք, կհարցնենք։ Սա ինչ որ ավելի ա դուրս գալի։ Դե նայ, նոր շենքերը։ Հա։ Այդ ժամանակ նորքը Պետ նախագծի բակը դուրս կգանք դեպի ձախ։ Այստեղ էլ ոնց որ հայ չէր, հա՞։ Էս, հա։ Բայց գիտեր։ Էս էլ չգիտենք ինչ փողոց է։ Դե համարներով պետք է լինի, էլի Այգեստան 4-րդ փողոց, 5-րդ փողոց։ Էս մտանք այդ չեխական պրոյեկտի շենքի հետև, շենքերի երկու հատ է։ Հա, երկու հատ ստեղ է, երկու հատ էլ վերևն է, Չարենցի վրա, չէ՞։ 4 հատ է ընդամենը։ Գրնս չէ, վարդերը սաղ տեղերը։ Աճում են։ Դե մեր հողամասում էլ է սաղ աճել։ Դավիթն էլ քանի ժամանակ չի գալիս, կարող է մեր արդեն շպանկան էլ է հասել, պետք է գնալ հավաքել։ Ինչքան պրոբլեմ է ասում։ Մենք դուրս եկանք էլի նույն ճանապարհը, Արմեն։ Ներքև իջանք, պտտվեցինք, իջանք ներքև։ Չէ, այս կողմը ճանապարհ չկա ձախի վրա, անայդ, ոնց է կանգնում։ Ոտքի ճանապարհ է այդ կողմը։ Սա էլ է, էլի Այգեստան։ Այգեստանի մի մասը այս կողմն է, մի մասը Չարենցի այն կողմն է։ Փաստորեն։ Մի հատ նա всякий հարցրու էլի, հա։ Չէ, ուրիշ ճանապարհ չկա, ինչ հարցնում։ Այդ նախագիծ սենց կընկնեմ, չէ՞, բակը։ Դալանը, բայց դալան մի դուս եկեք, ընդ չեք կարա կանգնեք։ Հայաթուն կանգնեք։ Մենք չենք կանգնելու, մենք ուզում ենք դալանու դուս եկեք։ Շնորհակալություն։ Ասաց հայաթուն կանգնեք։ Է, միգուցե պետք նախագծի հայաթուն կանգնենք, ոտով գնանք։ Այդքան Արմեն։ Դու պատկերացնում ես։ Հասկացա։ Արևի տակ ու այտենց պատյոմով։ Բայց տեսար այդ մարդը ինչ ասաց։ Դալանից դուրս մի եկեք, չեք կարա կանգնեք։ Դե դուրսը տեղ չկա, գիտի։ Լավ, գնանք մի բան կանենք։ Հեսա շենքը նախագծի երևաց, այս բարձրը։ Ոնց էս բարձրը իրանցն է։ Հա։ Էս ուրիշ կորպուս է, հա։ Չէ։ Էս չէ իրանց շենքը։ Չէ, էս մեկը բանն էր, այստեղ էր, հորեղբայրս աշխատում ես, ձախի վրա, նախարարություն էր, Պրոմստրոյ։ Ահա, ասել դալանը, դուրս եկանք քո ուզած տեղերը։ Հա, մոպի մոտ ենք դուրս եկել, MVD։ Մոպի կինոների մոտ։ Ահա, հա, ճիշտ ես ասում, Սահակին հեռու է։ Ոստեղից ընդ է։ Դե ես կթռնեի ոնց։ Իսկ արևի տակ այ Արմեն ջան։ Էս էլ Ճոպանովին։ Մարդ պիտի մի քիչ իրան խնայի, էլի։ Էս էլ մի վաղտվա Սանասար Բաղդասարը։ Այո, այստեղ էլ Արամե ակումբը։ Մենք Ռազմիկ Ամյանի, հա, ակումբում, ռեստորանում։ Ինչն էր։ Ահա, տենց տոն էր, երգիչների չէ՞։ անունները, հա։ 14-ն էր, թե մարտի 8-ն էր, արդեն խառնում եմ։ Իսկ, հա, Էս ինչ սա է, սա կանգնել։ Արամեն։ Չէ, սա հա, կանգնի։ Այստեղ կարանք, ճիշտ է։ Մենք այստեղ կանգնել ենք էլ։ Այ, հենց հետևից քիփ-քիփ մեքենա է։ Լավ, գնացինք, անայդ լավ չեմ կանգնա, չեմ կարաս, երկար կտևի։ Մեծ ափսոս։ Այստեղ կանգնի։ Չէ, այստեղ դե զնակ է։ Օ, սա էլի մեր։ Մենք այստեղ պետք է գայինք։ Հա։ Լավ, գործերը շատ հաջող ավարտեցինք։ Թու, թու, թու։ Թու, թու, թու։ Հետո վա հնար է թութութուն։ Չգիտեմ։ Նայում եք այն շենքերը վերևի սարի վրա։ Այն այգի մոտով անցնում ենք, Անահիտ, միգուցե այսօր կանգնենք այդ այգին մի հատ նայես քո սիրած ծառերը։ Ոնց ենք անցնում, եթե դեպի Ավան ենք գնում, անցնում ենք, այո, Հա, բայց սենց չենք եթե մասիվ անցնում։ ենք մտնելու, չէ։ Հա, դե ուրեմն չենք տենա։ Ցավոք սրտի։ Իսկ вообще այդտեղից ռազվարոտ չի կարելի ոչ միտեղ տալ։ Չէ, չէ, Այն մի հատ ներքևը նեղ փողոց կար մասիվ դուս եկող, այդտեղից չի, Արմեն։ Լավ, գնանք Երևան ջան։ Հա, կփորձենք։ Այդքան բան ես չգիտեմ։ Էլ թունել չենք մտնում, ուղիղ դեպի Նոր Նորք։ Գայ պողոտա, ոչ մի այգի չգնացինք, այն կողմն էր այգին իսկապես։ Մեր ծիրանը անցանք, սիրելի։ Երեկ արդեն կար, բայց խակ էր ծիրանը, բայց մի քանի օր արև տա, արդեն ծիրանի վախտն է հիմա։ Մի րոպե, Անահիտ, մենք ստեղից կարանք թեքվենք, չէ՞։ Այո։ Զովք ենք գնում հայեր։ Ստեղից թեքվենք շուկայի մոտով։ Այնտեղ մոլն է, աշխարհի ամենամեծ, բայց մոլ չենք անցնի։ Աշխարհի։ Դեֆանսում էր շատ խոշոր մոլ, չէ՞, ասում են Եվրոպայի ամենամեծ բանն է, մոլն է։ Փարիզում։ Փարիզում, այո, Դեֆանս ռայոնում է։ Բայց մենք չմտանք, չէ, ես այդ մոլերում հոգնում եմ։ Բուտիկները всё-таки ավելի հարմար են, փոքր խանութները։ Էս այդ շվեդական որ կառուցում են, ոնց էր, Volvo, հա։ Volvo, այո։ Ու Սաֆարյան փողոց հասանք։ Այստեղից շուկան փաստորեն վերացրեցին։ Ասում եմ, ձմերուկները շատ են շարել։ Ճիշտ է, կար ձմեռը այդ իրանական բան, պարսկական, Չէ, դրանք են հաստատ, հայկական հələ չի հասել, Անահիտ, ինչ Դե վա, ես էլ ձմերուկ։ եմ ասում, ծիրանը հələ չենք կերել, արդեն ձմերուկներն են շարվել։ Չէ, մերը չի։ Գյուրջան փողոց, մենք գնում ենք Զովք, ես էլ հավես չունեմ Զովք մտնեմ, Անահիտը կգնա կգա, դրա համար հայեր ջան, հրաժեշտ տանք, ասեմ, որ աջից ով որ չի հիշում, Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնն է։ Մինչև էդ էլ պոլիկլինիկան էր։ Այո։ Լավ մնաք։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ամենալավը ձեզ։ Ինչ որ ուզում եք, թող կատարվի, երազում եք։ Եվ իհարկե առողջություն և խաղաղություն։ Այո։